В общем, այդ բենզալցակայանից հելնում ենք, մի րոպե հետո ես ֆռում եմ, հետև եմ նայում, CLS-ից հետև եմ նայում, սենց ոնց տղեկ չեն երևում։ Ասես ֆռում եմ, հետև եմ նայում, հա հետև եմ նայում, սենց ոնց որ հորս արև սիրտս կախա, երդվում եմ, հա հետև եմ նայում, ասելուցս 10 վայրկյան հետո ինձ զանգ է գալի։ Միրզախանյան Արմենն է զանգում։ Շնչակտուր, ֆռացեք, հետ եկեք, ավտոն, չէ, չաս ավտոն, ասաց ֆռացեք, հետ եկեք, ավարիա ենք տվել։ Ոչ մեկին չեմ գտնում, вообще եմ սարսափում, որտեվ կողը ձոր էր, աջ կողմը ձոր ա, Արմենը խոսում ա, բայց զապի ձենը չեմ լսել ես, հեռախոսով էլի, հայր հորս արև, պատուհանից ամեն ձև ման են գալի, չկա, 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 մի 700-800 մետր բարձրանում ենք, տենում եմ, տղեկը փառք Աստծո դուրս է կայնած են, արդեն տենում եմ, որ տղեքի հետ ամեն ինչ օքեյ ա, ու տենում եմ, որ ավտոն, իմ ավտոմեքենան չկա, ուղղակի մտել ա հարբաս այդ բուդկայի մեջ, բուդկայի մեջ, ժեշտից, երկաթից բուդկայի մեջ, ավտոյիս կեսը բուդկայի մեջ ա, իմ մոտ ուղղակի ծիծաղ ա սկսում գալ, էդի հիստերիա ա, էդի լոմկա ա, էդի նորմալ ա, Կորոն եկավ, Էյոն թոփլում էր, բայց սենց ձիգ կայնած էր էլի, թոփալ քայլում էր, իրա ուշքում իքր մենակ ավտոն էր, երդվում Էյոն բացի ավտոյից ուրիշ բանի մասին չէր խոսում, գլուխը բռնել էր, ասում վախ, ավտոն էս ինչ արեցի բան, ասում է հանգստացի, ասի, այդ դեպքի տեղը ուղղակի այդ որ մայթում Էյոն ավտոն արդեն մտել է այն մյուս մայթ, այսինքն մի գծից մյուս գիծ անցել, երդվում մտել խաչ ա դրած, մեծ հսկայական խաչ ա դրած, ու Էյոն ուղղակի այդ խաչից 3 մետր էս կողմ մտել է այդ ֆուրգոնի մեջ։ Որս այդ խաչը դրած ա, 3 մետր այն կողմ ֆուրգոնն, այսինքն դեմի մայթն ա։ Էսի ճանապարհն ա, երկու գիծ ա, հայր, երկու գիծ ա։ Էյոն այստես մտել ա, ստե խաչ ա դրած եղել։ Երդվում եմ, մտել խաչ է դրած, ու ես հետո նայում եմ, սենց երկար նայում եմ, սենց չեմ կարող էլի,